Մանկությունս միշտ եղել է այնպես, որ սիրել եմ երկերաշտություն, պար։ 9 տարեկան էի, ոնց որ ասենք հեռուստատեսությունը այն ժամանակ դեռ չկար իմ մանկության տարիներին, բայց 59 թվին ես 9 տարեկան էի, առաջի անգամ Օֆելիային Ռուբեն Մաթեոսյանին լսելով միշտ ցանկություն եմ ունեցել, որ ես էլ երգեմ։ Զգացել եմ, որ ունեմ երգի շնորհք։ Երգել եմ դպրոցում, օլիմպիադաներին մասնակցել եմ, զգացել եմ, որ ժողովուրդը, մեր ուսուցիչները հավանել են, ասել են, լավ ես երգում, դու եթե այդպես շարունակես, առաջ կգնաս։ Բնությունն է տվել այս շնորհքը, բայց գեներով եկել են մամայից, իմ մամաս շատ շուտ ա մահացել, ես եղել եմ 4 տարեկան, մամաս մահացել ա, և ինքը այնքան լավ ձայն է ունեցել, նույնիսկ հայրիկս ասում էր, դու ինչ ես երգում, որ քո մաման քեզանից լավ էր երգում։ Մամայից եմ ընդօրինակել ձայնը, շնորհքը, երգել, ժողովրդի հետ կիսվել, այսպես ասած։ Արդեն բռնկված էր կայծը, որին հաջորդելու էր հրդեհը, ժողովրդական երգի մեկնաբանման ու ինքնատիպ մատուցման անմեկնելի ցանկությունը, որը երգչուհի Նազիկ Աղաջանյանին ուղեկցելու էր ողջ կյանքում։ Ու միշտ դեռ այն փոքր հասակից ես հիշում եմ, ասում էի, Տեր Աստված, կգա մի ժամանակ, որ ես էլ գոնե մի անգամ հեռուստատեսությամբ ելույթ ունենամ։ Եկավ այդպիսի ժամանակները, ոչ թե մի անգամ ելույթ ունեցա, այլ բազմիցս անգամներ ելույթ եմ ունեցել։ Երգելու շնորհքը ժառանգել էր մորից, որին կորցրել էր 4 տարեկանում, ու մինչ կլիներ հանդիսականի կողմից ջերմ ու անկեղծ ընկալումը, դժվարին մանկություն պիտի ունենար ու դժվարությամբ էլ հաղթահարեր դեպի բեմ տանող տարաբնույթ արգելքները։ Հայրս հանքափոր էր, ու մենք հիմնականում ապրել ենք Աղթալայում, հայրիկս աշխատում էր Աղթալայի և Շամլուղի հանքերում։ Ու կողքերից իմ հոր եղբայրը, իմ հոր քուրները ասում էին, լավ ա երգում, թող գնա երգի, միգուցե առաջ գնա, բայց դժվարությամբ էր թողնում, շատ դժվարությամբ։ Սակայն, ինչպես հաճախ է լինում ստեղծագործող անհատների կյանքում, մեծ բեմ գնալուն նպաստեց դիպվածը։ Խորհրդային տարիներին ձևավորված մի ավանդույթ կար, շրջանում պարբերաբար անց էին կացվում գեղարվեստական ինքնագործունեության փառատոներ։ Գյուղական բնակավայրերում աչքի ընկած կատարողները գալիս էին Ալավերդի, որը նախկին Թումանյանի շրջանի վարչական կենտրոնն էր, և այստեղ մասնակցում փառատոնի երկրորդ փուլին։ Հենց նման մի փառատոնի ժամանակ էլ խստապահանջ հյուրին նկատեց ամոթխած աղջնակին։ Առաջի բեմելը եղել է Աղթալայում, ուրեմն այդ ժամանակ Ալավերդուց եկել էր մեր Լազար Խեչիկյանը, մեր անսամբլի ղեկավար, շատ սիրելի, ասենք ժյուրի նախագահներ, նու այդ ժամանակ չեմ էլ հիշում, միայն անսամբլի մեր ղեկավար Լազար Խեչիկյանին եմ հիշում։ Յոթանասուն 3 թե 74 թվականներին Աղթալայում միջոցառում էր, այսինքն մրցույթ փառատոն, և այդ փառատոնին ես, եթե չեմ սխալվում, ժյուրի նախագահ էի, մի խոսքով գնացինք մեր կազմով, այնտեղ ելույթները ղան դիտեցինք, նայեցինք, ծափահարեցինք, և այլ մեկ էլ մի աղջիկ, նիհարիկ հանդես եկավ սպիտակ շրջած գեստով, երգեց հավասու Նազենաս երգը, ես չկարողացա անտար վեր մնալ, հետո հետիս ընկերներին, հանձին Լեռնիկ Շիրոյանի, ասեցի, որ պայմանավորենք մի անգամ գնանք այդ աղջկան տեսնելու, գնացինք, եկավ դաշնամուրի մոտ, վերջը, ստուգում էինք։ Առաջի անգամ երգել եմ Շիրամի Նազենաս, երգել եմ Սերս Վանքում Տաթևի,
զարմանքից, որ այդ տեսա գերկչուի կա արդեն գտել ենք, այդպես ստեղնաշարին, այդպես ձերքով ակորդ ուժեղ հարվածեցի ու տեղս կանգնեցի, մեկ էլ էս աղջիկը շփոթվեց, թե ես ինչ աստղալ է թույլ տվել, երևին ինչ արել բան, ինձ թե ինչ եղավ, ասի հեչ, ոչինչ, ասի այն եղավ, որ ես գտա։ Բաղի մի մահացած Շիրուհան Լեռնիկի ժամանակ, այն ժամանակ մեր կուլտուրայի տան դիրեկտորներ, իրեն շնորհիվ, ընկեր Խեչիկյանի շնորհիվ, տեղափոխվել եմ Ալավերդում, արդեն շուրջ 34-35 տարի մասնակցում եմ անսամբլում։ Ստեղծագործական աշխատանքը համատեղում էր տարբեր կազմակերպություններում աշխատելու հետ։ Դժվար էր, որովհետև յուրաքանչյուր կազմակերպություն ուներ իր ներքին կարգապահական կանոնները և ամենաբարի ցանկությունների դեպքում անգամ դժվար էր լինում աշխատանքն ու երկը համատեղելը։ Բացի այդ, համերգներից ու միջոցառումներից հետո հաճախ էր ստիպված լինում համընթաց մեքենաներով կեսգիշերին մի կերպ հասնել Աղթալա։ Աշխատել եմ առաջի անգամ իմ աշխատանքը սկսվել է մեր լեռնամետալուրգիական հարստացուցիչ ֆաբրիկայի կշրող, այսինքն որ մեքենաներով ռուդա են տեղափոխում, ես կշրքի մոտ նստած կշռում էի ու դրա հետ մեկտեղ մասնակցում կուլտուրայի տանը երգչախմբում։ Իսկ մեր երկարվեստի, ոնց որ ասած, ուսուցչուհին շատ կարճ աշխատեց մեզ հետ, Թանդիլյան Ջուլետան, կարճ ժամանակ տևեց ու ես տեղափոխվեցի Ալավերդում, երգում էի արդեն աշխատում։ Դրա հետ մեկտեղ աշխատել եմ Ալավերդու սոցաբաժնում հաշվետար, երգի հետ մեկտեղ իհարկե, աշխատել եմ մեզ մոտ կարի ֆաբրիկա եղա, ոնց որ ձաղիձորի մասնաճյուղներ, այդտեղ աշխատեցի որպես որակավորող, շուրջ 5 տարի էլ տեղ աշխատեցի։ Հետո ժամանակի ընթացքում Հրանուշ Ղազարյանի, Գոհար Դավթյանի ու Ժորա Ղարիբյանի հետ դարձավ Թումանյանի շրջանային մշակույթի տան ժողովրդական գործիքների նվագախմբի այն հիմնասյուներից մեկը, առանց որի անհնար կլիներ իրականացնել շատ ու շատ գեղարվեստական ծրագրեր, ինչպես նաև բազմաթիվ ելույթները Հայաստանի պետական հեռուստատեսությամբ, որն այն ժամանակներում չափազանց դժվար էր, տասնյակ համերգային շրջագայությունները նախկին Խորհրդային Միության Հանրապետություններում և Գերմանիայի Դեմոկրատական Հանրապետությունում։ Համերգներով եղել եմ Պրիբալտիկա, Վիլնյուսում, Լենինգրադում, Կիևում, ծովափնյա բոլոր այդ շրջաններում, ինչքան որ կան Սուխումի, Ատլերի, Սոչի, Գանդիատի, եղել եմ Գերմանիայում, 9 քաղաքում համերգներ եմ ունեցել և շատ-շատ լավ է ընդունվել, նույնիսկ գերմանացիների կողմից, շատ լավ ընդունվել է։ Համերգային ակտիվ գործունեությունն ընդգրկում էր ամառային յայլաները, շրջանի գյուղական բոլոր բնակավայրերը, Հանրապետության հարևան ու հեռավոր շրջանները, մայրաքաղաք Երևանը, Վրաստանի Հանրապետության Թբիլիսի և Զեստաֆոնի քաղաքները։ Դժվարին աշխատանքի արդյունքում ժամանակի ընթացքում վայելեց ճանաչված արվեստագետների սերն ու հարգանքը։ Thank you.
Araksa Gülzadzyan-ի հետ եմ հանդիպում ունեցել Ալավերդում, համերգ ունեցավ ու Շիրան Լեռնիկը ասեց, որ քեզ կանչում է Araksa Gülzadzyan-ը, մեծ սիրով ուրախ գնացի, երկեցի, ասեց, արի Երևան, երեք ամիս քեզ հետ պարապեմ, դու լավ երգչուհի կդառնաս, լավ աճող ձայն ունես, դու շատ լավ կերգես։ Հանդիպել եմ մեր սիրելի երգչուհի Լուսիկ Քոշյանին, նույնն ասեց, միայն Լուսիկ Քոշյանը ասեց, Նազիկ ջան, գնա Երևան ռադիոտուն, միայն այն ժամանակ գնա, որ Օֆելիա Համբարձումյանը այնտեղ չլինի, քանի որ նա չի թողնում նոր կադրեր գնան, որ հանկարծ ավելի լավ կերգեն, երևի թե։ Հանդիպեմ ունեցել եմ Նորայր Մնացականյանի հետ, Ռաֆի Հովանիսյանի հետ, նույնիսկ մի երգ էի կատարում, այդ երգի մեջ ասեց, Նազիկ ջան, ավելի լավ էր, այսպես ասեց, մեր հեռուստատեսության աշխատող Հախինյան Աշոտը ասեց, այն մարդ թողեք մեր լորեցին ոնց կարողանում այդպես էլ երգի, ինչ եք ուզում, թողեք երգի։ Մի խոսքով միայն Օֆելիա Համբարձումյանին չեմ տեսել, բոլորի հետ հանդիպում ունեցել եմ ու խոսել եմ։ Գոհ եմ, ուրախ եմ, որ թեկուս կրթություն չունեցա, բայց կարողացա հավասարվել պրոֆեսիոնալ երգչուհիների հետ։ Միշտ հրավիրում էին մեզ հեռուստատեսություն և հրավիրում էին շնորհալիներին, ինձ էլ էին հրավիրում։ Ու երգեցի Շերամիտ Սիրուններ մի քնեղենա երգը, և չեք պատկերացնի ինչքան զարմանք էր, ես հետո եմ լսել, ասեցին, քո երգն էր երգում, մարդիկ իրար հետ խոսում էին, որ մեկ ասում էր Օֆելիանա, մեկն ասում էր, չէ, Նազիկնա, մեր Նազիկնա երգում։ Սակայն ամենակարևորը թերևս ժողովրդի համակրանքն ու սերն էր, որ կարողացավ վաստակել տասնամյակների ընթացքում։ Մեծ հանդիսավորությամբ նշեցին Մշակույթի կենտրոնի Լազուր ժողովրդական գործիքների համույթի մենեջերի Նազիկ Աղաջանյանի ծննդյան 50 և բեմական գործունեության 30-ամյա հոբելյանները։ Դու նման ես առեղծվածի, դու նա ես, ով առանց վարձի երգեց մարդկանց հարսանիքում, բայց հարսանիք չարավ կյանքում։ Դու նա ես, նա, ով իր տան մեջ ապրեց անտուն, ով քնի մեջ մնաց արթուն, ով իր տվածն էլ ետ չարավ, ով սպանվեց, բայց չմեռավ։ Դու նա ես, ով դեռ պիտի գա, դու նման ես առեղծվածի։ Բեմահարթակ հրավիրվեցին Ալավերդու ժողովրդիքների համույթի անդամները, այնուհետև դահլիճի լուսավորության ներքո բեմ եկավ Հոբելյարը, Գուսան Շերամի ստեղծագործությունների լավագույն կատարող Նազիկ Աղաջանյանը։ Շատ երաշտագետներ նրան նույնիսկ տվել են լորվա Araksa Gülzadzyan անունը, այնուհետև Նազիկը զբաղեցրեց իր երեկոյի թաքուհու տեղը։ Ժողովրդական գործիքների համույթի երկարամյա գեղարվեստական ղեկավար Լազր Խեչիկյան հանդիսատեսին պատմեց, թե ինչպես է հայտնագործել երգչուհուն։ Մայստրոն նաև ասաց, որ Գուսան Շերամը լսելով մեծ երգչուհի Araksa Gülzadzyan-ին ասել է նրան. «Ապրես աղջիկս, ես հիմա հանգիստ կմեռնեմ, քանի որ գտա իմ երգը երգողին և տարածողին. Եթե հիմա թեկուս առեղծված կլիներ Շերամը, որ կենթանի լիներ, այդ նույնը կասեր մեզ սիրելի երգչուհուն»։ Նազիկ Աղաջանյանին շնորհավորեցին Սուրեն Սպանդարյանի անվան դպրոցի սաները, հուզմունքով ասելով, որ կրկին կցանկանային աշխարհ գալ, քանզի կարոտ են երգչուհու ձայնին։ Իր խոսքն ասաց Ալավերդու մշակույթի սպորտի և կրթության բաժնի վարիչ Արադ Հովմասյանը։ Նազիկ ջան, ձենը տասպար, իրոք բնությունը քեզ տվել է այն ձայնը, որի առաջ ոչ մի քարսիր չի կարող։ Նազիկ Աղաջանյանին ծննդյան 50 և բեմական գործունեության 30-ամյակի կապակցությամբ շնորհավորեցին քաղաքում գործող կազմակերպությունների ու կուսակցությունների ներկայացուցիչներ, ներքին գործերի բաժինը, Աղթալա քաղաքի հասարակայնության անունից քաղաքի մշակույթի տնտանորենը, մարդիկ, որ աշխատել շփվել են երկչուհու հետ, իսկ նրանք, ովքեր ներկա լինելու հնարավորություն չէին ունեցել, իրենց շնորհավորանքը հղել էին հեռագրով կամ հեռախոսագրով։ Ելույթ ունեցողները նաև պատմեցին դրվագներ իրենց կյանքից, որտեղ իր անհատականությամբ, իր բարությամբ, համարձակությամբ, հեզությամբ և այլ արժանիքներով պատվավոր տեղ ունի լորվա սոխակը։ Ողջ երեկոյի ընթացքում իր կատարումներով հանդիսատեսին ուրախացրեց Լազուր ժողովրդիքների համույթը, և քանի որ Հոբելյարը չէր կարող գտնվել բեմում և չերգել, ուստի կրկին անգամ իր սիրելի հանդիսատեսին ներկայացավ անկրկնելի ձայնով, որի մեջ ուրախության հուզմունք կար։
շատ հուզված եմ, այսօր միաժամանակ շատ ուրախ եմ, որ ինձ համար այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպեցին և շնորհակալ եմ միջոցառումը կազմակերպողներից, Ալավերդու կոմբինատի Մանես Վալեքս ղեկավարությունից, և շատ լավ անցավ այսօր միջոցառումը, ես շատ գոհ եմ, շնորհակալ եմ. Երկար տարիներ, արդեն շուրջ 30 տարի է երգում եմ այս անսամբլում, և կարող եմ ասել, որ երկար տարիների երգելով, ժողովրդի սրտի խորքից լսելով այս ջերմխոսքերը, համարում եմ ինձ վաստակաշատ երգչուհի, երևի կարելի այդպես ասել. Չգիտեմ ինչքան կապրեմ, բայց ինչքան որ ապրեմ այս տարիներին, կաշխատեմ երգել, քանի որ շատ սիրում եմ երգել, և աշխատանքս երգն է, իմ երկրորդ ընտանիքը իմ անսամբլն է, որ ես այսօր գտնվում եմ այստեղ. Ես բախտ չունեցա Արաքսիային տեսնելու, հանդիպելու, և այդպես էլ կարոտով մնացի, և այդ իմ կարոտը ես առնում եմ Նազիկին, որովհետև այն երգերը, որ Արաքսյան էր կատարում, այդ երգերի Նազիկյան մեկնաբանությունը ամբողջությամբ այդ կարոտի հագեցում է առաջացնում ինձ մոտ, և ես այսօր նրան հարգում ու սիրում եմ նաև որպես Արաքսիա Գյուրզադյան։ Եվ կավելացնեի նաև մի փոքր բան, որ այն սեր ու հարգանքը, որ նա վայելում է ոչ միայն որպես Նազիկ, այլ նաև որպես Արաքսիա։ Նազիկը, եթե Ալավերդում չլիներ, ավելի մեծ բարձունքների կհասներ, ես ասել եմ ու խոստովանում եմ, ու այդպես էլ կա ճշմարտություն, բայց թեկուզ մեր ձորում մենք ունենք Նազիկ, և մենք պետք է հպարտանանք դրանով, և բոլորս մեզ լավ զգանք, որ ունենք Նազիկ, մի երգչուհի, որ մեզ մատուցում է հայ ժողովրդական ու աշխարհագուսանական երգարվեստը, և մենք գոհանում ենք դրանից, և մենք վայելում ենք այդ գեղեցկությունը, այդ հաճույքը, այդ մեծ սերը մեր ժողովրդական արվեստի նկատմամբ։ Հազար 1994 թվականին Ղարաբաղում կրվող թումանյանցի կամավորականների համար սնունդ տանող խմբի հետ Ղարաբաղ մեկնեց նաև Ալավերդցի և Օձունցի երաժիշտների մի խումբ։ Նրանց հետ էր նաև Նազիկ Աղաջանյանը։ Ապրիլն էր, ցեղ ու անձրև, երբեմն էլ ձյուն։ Պատերազմական գործողությունների ակտիվ շրջան էր Մարտակերտում, որտեղ կրվող հայ զինվորների համար օրական 7-8 համերգ էին տալիս։ Այնպիսի ցեղ էր, որ Նազիկի համերգային զգեստը ամեն անգամ մինչև ծնկները ցեխոտված էր լինում։ Տղաները դանակով քերում էին զգեստի վրայի ցեղը հաջորդ համերգին ինչ-որ կերպ ներկայանալու համար։ 1994 թվականն է, ցուրտ, իսկ հաճախ նաև սոված։ Ցավոք, հիշարժան այդ օրերի մասին տեսանյութ չկա, և ներկայացվող կադրերը թեպետ նույնպես նկարված են Ղարաբաղում, սակայն արդեն 1999 թվականին։ Նազիկի մասին շատ, այսպես ասած, կարելի է խոսել, որովհետև Նազիկը միայն ոչ թե երգել է իրեն համար, իրեն երգելու համար, Նազիկը նաև ովքեր, ասենք, կուլտուրայի տուն են եկել նոր աղջիկներ կամ տղաներ, որոնք երգի թեման չեն իմացել, Նազիկը նստել, երգերաշխությունը սովորացրել է, շատ բարի աղջիկը եղել, երգի նկատմամբ, արվեստի նկատմամբ իրեն արվեստը ցանկացել է ոչ թե միայն ինքը կատարել, այն նաև ովքեր սիրել են ժողովրդական երգեր երգելը։ Երբ որ ինքը չի գալիս, ինձ համար մինչոր դատարկություն ա լինում, որովհետև որ ինքը երգում ա, ես այդ երգով ապրում եմ, իսկապես ոնց որ ինքը կլանի, այսինքն իրա երգով, չգիտեմ, այնքան հնարավոր ա, որ անգամ պահեր եղել ա, որ իմ պարտիան մոռացել եմ, իրա երգով այնքան ապրել եմ, ոնց որ ինքը այդ պահին իրան գրավի ու ամբողջովի իրան ես լսում, հնարավոր չի ուղեղ այդ մի պահի ցրվի, ինչքան ուզում ա ուրիշ տվյալ պահին հոգսեր, պրոբլեմ, ամեն ինչ վերջանում ա։
Որդին եւ դուստրը ապրում են արտերկրում, եւ Նազիկն ափսոսում է, որ նրանցից ոչ մեկը չժառանգեց երգելու իր շնորհքը։ Այսօր էլ շարունակում է ապրել Աղթալայում, կրելով համերգների ու փորձերի գնալու նույն դժվարությունները։ Սիրում եմ շատ երգել, թե տխուր ժամանակ, թե ուրախ ժամանակ միշտ երգում եմ։ Ոնց որ երգով եմ իմ հոգսերը թեթևացնում, իրոք շատ-շատ եմ սիրում երգել։ Կերգեմ ինչքան որ կարող եմ, քանի որ շատ-շատ սիրում եմ երգել։